ասեն հաշակերտի թիվ գնալության ժամկետ ինչ որ մի Պասում ենք նախագիծը մի շինարարություն, մեկ անդամ տեղակապումը, չէ՞, կապեցին շինարար։ Հիմա տեղակապումը ենք անում, հիմա փոխել ենք ուղղանկյուն մոտեցումը, փոխել ենք շինարարության։ Հիմա ժամկետների մեջ ենք ցանում որ ավելի սեղ ենք։ Հիմա ցուկ ավելի 1000 դրամից 2019-ից 21 թվականից սկսած։ Ժամանակակից պատրաստում ենք մասնակցել։ Ինչ է ստարի լույս կա որ առնվազն երևի առաջի կիսամյակի վերջից կամ երկրորդ կիսամյակից այստեղ 25 տարի ուինքնել են ցնել ացեն եթե սա ֆուտբոլի համար նախատեսած է ֆուտբոլի համար իսկ կարող է համքու նաև չէ հա իհարկե ոչ միայն ֆուտբոլի ֆուտբոլի նկատում եմ երկու մասը են բաժանում այո այո երկու ասիք երկու դաշտ հա երկու դաշտ երկու մասի բաժանվի մասը բասկետբոլի բացության մասը հասարակական դաշտի տարբեր խաղացել։